Հայաստանի Բարդ Զիլեման, նախկին վարչապետի փորձը։ Նախկին վարչապետ Կարեն Ղարաբեյանը հայտարարություն է արել Հայաստանում եւ Արցախում ստեղծված իրավիճակի կապակցությամբ, արձանագրելով համընդհանուր ճգնաժամը։ Ըստ նրա, կառավարությունը, որի գործունեության ժամանակ առաջացել է ճգնաժամը, սահմանափակում է դուրս գալու հնարավորությունը։ Նա հույս է հայտնել, որ վարչապետը իր մեջ կգտնի հեռանալու համարձակություն։ Հայաստանում ստեղծվել է ներքաղաքական իրադրության այնպիսի տրամաբանություն, որտեղ մի կողմից ավելի բարձր են հնչում վարչապետի հրաժարականի կոչերը, մյուս կողմից այնպիսի շեշտադրությամբ, որոնք ավելի շուտ կարծես թե Նիկոլ Փաշինյանին ստիպում են մնալ, քան հեռանալ։ Կգտնի Հայաստանում ընդդիմությունը ներքաղաքական իրադրության այլ տրամաբանություն թելադրելու իմաստություն։ Այդ հարցը ուղիղ կախված է այն հանգամանքից, թե ընդդիմությունը ներկայում որքանով է իրապես պատրաստակամ ստանձնել կառավարման պատասխանատվությունը օր առաջ, այսինքն որքանով է պատրաստ պատասխանատվություն ստանձնել սահմանագծումների գործընթացի, անհետ կորածների և չհաստատված գերիների խնդրի համար։ Ամբողջ հարցը այն է, որ ամեն ինչ Ռուսաստանի ձեռքում է։ Ռուսաստանն էլ ունի իր շահերը և չի անի քայլեր, որոնք կարող են վտանգել իր շահը ու Ադրբեջանի Թուրքիայի հետ իր հարաբերությունը։ Մոսկվան բաց տեքստով ասում է, որ այդ հարաբերությունները շատ կարևոր են իր համար։ Ներկայում Մոսկվայի համար Հայաստանի ներքաղաքական իրադրությունը գտնվում է ձեռնտու տրամաբանության մեջ, քանի որ ամեն ինչ արդարացվում է Փաշինյանի չհեռանալով։ Մյուս կողմից, չհեռանալով, Փաշինյանն էլ ընդունում է ամեն ինչ իր վրա վերցնելու տրամաբանությունը։ Հարց է առաջանում, դա անում է կամովին, թե ստիպված, որովհետև եթե Փաշինյանը հանկարծ կայացնում է հեռանալու որոշում, արկա տրամաբանությունը փլուզվում է։ Իրավիճակը բավական ծանոթ է Կարեն Ղարաբեյանի համար, որը եթե ունենար 2018 թվականի վարչապետի կարգավիճակի համար Սերժ Սարգսյանի հետ պայքարի որոշման համարձակություն, ապա կփլուզվեր Հայաստանը, կամ Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետ կամ հեղափոխություն տրամաբանության մեջ դնելու հաշվարկը, տրամաբանություն, որի ցանկացած ելքի պարագայում անխուսափելի պատերազմի պատասխանատվությունը մնալու էր Հայաստանի վրա։ Կարեն Ղարաբեյանը չունեցավ վարչապետի պաշտոնի համար պայքարի համարձակություն և Հայաստանը կամ փակուղուց դուրս բերելու իմաստություն։ Իրավիճակը անշուշտ հետ շրջել հնարավոր չէ, բայց տեղի ունեցածի գնահատումը կարևոր է Հայաստանը փակուղուց վերջապես դուրս բերելու համար։ Վարչապետի հեռանալու և նոր իշխանության ձևավորման հարցի հանգուցալուծումը այդ փակուղուց դուրս է։ Տրամաբանական փակուղում մնալու դեպքում էական չէ, Փաշինյանը կմնա, թե կգնա, Հայաստանը մնալու է խաղին դուրս։ Ինչ կլիներ, եթե Փաշինյանին թողնեին մենակ, Պուտինի գիշերային այցը Բաքու։ Ճիշտ քաղաքականության դեպքում պատերազմը կարելի էր հետաձգել, այն կարող էր տեղի ունենալ ավելի ուշ։ Մտավորականների հետ հանդիպմանը ասել է 17-ի վարչապետի միասնական թեկնածու Վազգեն Մանուկյանը, նշելով, որ 2.5 տարի բանակցությունը մտցվել է փակուղի, հակառակորդին գրգռել են և հասունացրել պատերազմը։ Ընդդիմություն իշխանություն հետ պատերազմական սուր դիմակայության համատեքստում այդուհանդերձ կան կարևոր հարցադրումներ, որոնք հազվադեպ, բայց շոշափում են, պարունակելով հարցադրումներ, որոնց պատասխաններն են ի վիճակի ամբողջացնել Հայաստանի և Արցախի հետ կատարվածը։ Առանցքայիններից մեկը պատերազմի հարցն է, այդ թվում թշնամուն գրգռելու խնդիրը։ Նախկին իշխանությունը լավ գիտեր, թե ինչ է լինելու, դրա համար հենց սկզբից մեզ մեղադրում էր Արցախը հանձնելու մտադրության համար, զրկելով բանակցային ճկունությունից։ Այդ մտքի հեղինակը ԱԺ փոխնախագահ Լենա Նազարյանն է։ Հայաստանում այժմ մի փուլ է, որտեղ բոլորը փորձում են առավելագույնս զերծ մնալ պատասխանատվության բերից և դնել այն ուրիշ ուսերի վրա։ Այդուհանդերձ հանգամանքը թերևս արժանի է դիտարկման, ինչ կասեր Նիկոլ Փաշինյանը իր հրետորաբանության առումով, եթե նախկին կառավարող համակարգը գործնականում հետ հեղափոխական առաջին օրերից և շաբաթներից ինտենսիվ կերպով չմեղադրեր Փաշինյանին հող հանձնելու համար։ Ինչ կաներ Փաշինյանը, եթե նրան այդ առումով թողնեին մենակ, չմեղադրեին և նա փաստորեն ստիպված չլիներ Արցախի հարցում կոշտ հայտարարություններով հերքել մեղադրանքները և փաստորեն գրգռել թշնամուն, ինչպես ասում է Վազգեն Մանուկյանը։ Կամ ինչ պետք է ասել Նիկոլ Փաշինյանը, եթե նրան չմեղադրեին և թողնեին մենակ, այդպիսով զրկելով օրինակային փաստարկից, որ բերում է Լենա Նազարյանը։
Իվերջո, չէ՞ որ Նիկոլ Փաշինյանը չէր կարող որևէ միանձնյա ստորագրությամբ հոխանձնել, առավել ևս, որ օգոստոսի 17-ի հանրավակում հենց ինքը հայտարարեց, որ որևէ տարբերակ լինելու դեպքում դիմելու է ժողովրդի հավանությանը, չէ՞ որ այդ դեպքում Փաշինյանի նկատմամբ ընդդիմության առավելությունը կլիներ շոշափելի, քանի որ նրան հանգիստ թողնելը միայն ու միայն բարձրացնելու էր նրա հանդեպ վերահսկողությունը։ Մեղադրանքները առաջին իսկ օրից հնչել են հենց Փաշինյանին կոշտության մղելու և պատերազմի դեպքում պատասխանատվությանը նրա վրա դնելու համար, թե հնչել են զուտ ներքաղաքական հաշվարկից ելնելով, ինչպես ավանդաբար, իսկ այն, որ պատերազմը հասունանում է, նախկին համակարգը թերևս գիտեր վստահաբար։ Ավելին, Վազգեն Մանուկյանը խոսում է ճիշտ քաղաքականության դեպքում հետազգելու հնարավորության մասին, եղել է այդ հնարավորությունը թե ոչ, ասելը շատ բարդ է, դրա համար պետք է հետնաբեմային տեղեկատվության ահռելի պաշար, բայց այդ համատեքստում արժե դիտարկել և այն, որ գուցե հենց Թավշյա հեղափոխության հանգամանքը օգնեց 2.5 տարի հետազգել պատերազմը, որին Ալիևը ըստ ամենայնի պատրաստվում էր 2018-ի հոկտեմբերի հաշվարկով։ Վերջին հաշվով բաց է հարցը, թե ինչու Ադրբեջանի նախագահի 2018-ի հոկտեմբերին նախատեսված հերթական ընտրությունը Ալիևի որոշումով տեղափոխվեց 6 ամիս առաջ, 2018-ի ապրիլ, ինչի համար էր Ալիևը 2018-ի հոկտեմբերին ազատում իր ձեռքը, և ինչ կլիներ, եթե 2018 թվականի սեպտեմբերյան գիշերը Պուտինը ժամանելով Բաքու չհորդորեր նրան հաջորդ օրը Դուշանբեում զրուցել Փաշինյանի հետ։ Իդեպ, Պուտինը Բաքու էր մեկնել 2018 թվականի սեպտեմբերի 27-ին։ Հին քաղաքական համակարգը կնքեց մահկանացու։ Երևանի ավականու ընտրություններում Իմ քայլը դաշնքի 82%-անոց հաղթանակը Հայաստանը վերադարձնում է սովետական տարիներ։ Ժողովրդավարության տեսանկյունից դա լավ արդյունք չէ, կարելի է ասել, խորհրդային տարիներին բնորոշ ընտրություններ էին։ Ուրախությամբ մարդիկ գնացին, քվեարկեցին սիրելի իշխանության օգտին։ Forrights.am-ի հետ զրույցում ասում է քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանը, ում կինը Անահիտ Թարխանյանը ևս քաղաքապետի թեկնածուների թվում է։ Քաղաքագետի խոսքով հանրությունը պարզապես վստահության քվե է տվել վարչապետ Նիկոլ Փաշինյանին և փաստել, որ աջակցում է հեղափոխությանը։ Արդեն այսօր պարզ է, որ բացարձակ հաղթանակ է գրանցվելու նաև արտահերթ խորհրդարանական ընտրություններում, ինչը ըստ Անդրեաս Ղուկասյանի բացասաբար է ազդելու քաղաքական մյուս ուժերի զարգացման վրա։ Հանրության մեջ այս պահին իշխում է տոտալիտար մոտեցումը քաղաքական իրավիճակին, ինչը հնարավոր չէ քողարկել։ Սա իրապես խանգարելու է ժողովրդավարական ինստիտուտների և քաղաքական դաշտի ձևավորմանը։ Այնուամենայնիվ, Անդրեաս Ղուկասյանը գտնում է, որ սա պատմական որոշակի փուլ է, որը պետք է Հայաստանը անցնի։ Հին քաղաքական համակարգը պետք է մահանար, և այս ընտրություններով կնքեց մահկանացուն։ Ավանդական կուսակցությունները մոտեցան իրենց ավարտին։ Նոր քաղաքական ուժերը ունեն շատ դժվար ու բարդ ճանապարհ ձևավորվելու, կազմավորվելու և հանրային աջակցություն հավաքելու։ Այս ֆոնի վրա դա կտևի բավականին երկար ժամանակ։ Կարճատև ժամանակահատվածում ես գրեթե բացառում եմ, որ որևէ նոր քաղաքական ուժ կարողանա հակակշիռ ստեղծել Նիկոլ Փաշինյանին և քաղաքացիական պայմանագրին, ասում է քաղաքագետը։ Երևանի ավականու ընտրության նախընտրական փուլում գերիշխել են քաղաքական տեխնոլոգիաները, որոնք լուրջ հետ թողեցին վերջնարդյունքի վրա։ Քաղ տեխնոլոգիաների կիրառումով հարուստ են լինելու նաև խորհրդարանական արտահերթ ընտրությունները, ինչը ի վերջո բերելու է սպասվող արդյունքը։ Դա գիտեք ինչի է նման, մարդիկ երբեք թրիկ չեն ուտի, բայց քաղաքական տեխնոլոգիաների միջոցով կան եղանակներ, թե ինչպես ստիպել, որ թրիկ ուտեն, կաշառել կամ ասել, եթե չուտես, երկիրը տապալվելու է, վախեցնել կամ ասել, այս թրիկը դու պետք է ուտես հանուն հայրենիքի, մեր երկրի ապագայի։ Պարոն Ղուկասյանի խոսքով, Փաշինյանի իշխանության քաղաքական ֆունկցիան կայանում է քրեական օլիգարխիան արդարացնելը և բերել օլիգարխիայի վիճակի, այսինքն քրեական բարը մաքրել։ Այս ընտրություններում առաջնահերթ շահեց Սերժ Սարգսյանը, որովհետև իր գլխավորած սև ուժերի կազմավորված ընտրական համակարգը անցկացրեց այս ազատ և արդար ընտրությունները։ Ով շահեց? Շահեց կազինոն։ Խոշոր սեփականատերերը պահպանում են իրենց սեփականությունը և շարունակում են ընդհանրության մեջ ազդել, բայց քաղաքականության մեջ ոչ այնքան մեծ ազդեցություն ունենալ։ Սա է այս կառավարության ամենամեծ խնդիրը։ Եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնի ղեկավար
Արտուր Ղազինյանի կարծիքով սեպտեմբերի 23-ին ընտրությունները ի ցույց դրեցին Հայաստանի Հանրապետության քաղաքական համակարգի անառողջ բնույթը ու ընտրողների էմոցիոնալ մոտեցումը առավելապես տեղական նշանակության ընտրական գործընթացների նկատմամբ։ 82% քվեն նորմալ չէ առողջ եւ մրցակցային ընտրությունների համար, քանի որ պատմության մեջ այդքան ձայներ ստացած քաղաքական ուժերը հետագայում լուրջ խնդիրներ են առաջացրել առաջինը պետության, ապա իրենց համար։ Այս վտանգավոր բարձր տոկոսը վկայում է իրական մրցակցության բացակայության մասին, քանի որ չկա այդպիսի քաղաքական օրակարգ եւ ծրագիր, որը բնական մրցակցային պայմաններում ստանա ընտրողների 82%-ը։ Ղազինյանը համոզված է, Նիկոլ Փաշինյանը իրականում ցանկանում է Հայաստանը տեսնել ազատ եւ ժողովրդավարական, այդուհանդերձ բացարձակ թվերով հաղթանակը լուրջ մտահոգության առիթ է։ Եթե արտահերթ խորհրդարանական ընտրությունները կայանան այս տարվա վերջում, ապա խորհրդարանում Փաշինյանի կողմից պաշտպանվող ուժը կամ ուժերի դաշինքը կհավաքի նույն քանակի ձայներ, ինչը լրջագույն ժողովրդավարական խնդիրներ կհարուցի Հայաստանի ներքին եւ արտաքին վարկանիշի համար։ Եթե Փաշինյանը որոշի կապիտալիզացնել երեքվա ընտրությունների արդյունքները ԱԺ-ի արտահերթ ընտրությունների միջոցով, ապա գործընթացը կմտնի արդեն սահմանադրական ճգնաժամի փուլ, դրանից բխող բոլոր վտանգավոր հետևանքներով, կարծում է Արտուր Ղազինյանը։ Հայաստանը գտնվում է քաղաքական խորագույն ճգնաժամի մեջ, որի հաղթահարման միակ ճանապարհը արտահերթ խորհրդարանական ընտրություններն են, բայց եթե դա տեղի չունենա Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ սահմանված կարգով, ապա հետևանքները կլինեն անկանխատեսելի և ծանր։ Ազգային ժողովի հանրապետական խմբակցությունում նոր խորհրդարանական ընտրությունների անհրաժեշտության չեն տեսնում։ Այդ մասին Ազատության հետ զրույցում հայտարարել է խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը։ Այդուհանդերձ ՀՀԿ-ն պատրաստ է քննարկումների այդ հարցով։ Բաղդասարյանը ՀՀԿ-ի համար օրակարգային է համարել ընտրական օրենսգրքի բարեփոխումները, որից հետո, եթե արտահերթի վերաբերյալ Փաշինյանից առաջարկություն ստանան, կմտածեն այդ մասին։ Իր հերթին ԱԺ-ը Ծառուկյան խմբակցության պատգամավոր Վահե Էնֆիաջյանն է հայտարարել, որ պատրաստ են արտահերթ ընտրությունների հարցով բանակցել Նիկոլ Փաշինյանի կառավարության հետ։ Նշենք, որ Կիրակի օրը Նյու Յորքում հայ համայնքի հետ հանդիպմանը վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ առաջիկայում բանակցություններ կհրավիրի խորհրդարանական արտահերթ ընտրությունների հարցով։ Կար տրամադրություն, որ դրանք անցկացվեն մինչ հաջորդ տարվա հունիս, բայց ընտրությունները պետք է անցկացնենք ավելի վաղ, որպեսզի առավել շուտ սկսենք տնտեսության վերականգնման ընթացքը։ Երևանի ավականու ընտրությունների արդյունքներով բոլորին ակնհայտ է, որ խորհրդարանական արտահերթ ընտրությունները անխուսափելի են և դրանք պետք է հնարավորինս շուտ տեղի ունենան, ասել է Հայաստանի վարչապետը։